ինչը օրինակ Երևանի ավագանու ընտրությունների ժամանակ այդ պատկերը չէր, այնտեղ ավելի շատ ընդդիմադիր հանդես եկողներից ավելի շատ հավաքել էր Հայկ Մարությանը, որը մինչև այդ եղել էր Նիկոլ Փաշինյանի կուսակցության շարքերում եւ իր կուսակցության շարքերից քաղաքապետ էր դարձել, եւ այնտեղ այսպես ջոկերի դեր տարավ հայոյախոս Վարդան Ղուկասյանի, ոչ Գյումրու քաղաքապետ, այլ Դոգի ուժը, եւ քվեարկեցին քաղաքացիական պայմանագրի օգտին, եւ առաջին հայտն էր ներկայացրել Մայր Հայաստանը, ստացել երևանցիների 16% աջակցություն, այսինքն ոչ ստանդարտ իրավիճակ էր։ Այստեղ շատ ավելի հանգիստ իրավիճակ է Գյումրիում եւ շատ ավելի հարթվող խնդիրներ կան թեկնածուների գաղափարական իմաստով կամ ազգային իմաստով, քան կար այն ժամանակ։ Եվ չկա, իմ համոզմամբ, չկա ջոկեր, այսինքն չկա Դոգի կուսակցությունը։